Բժիշկ ջան, վերջին անգամ սեռական հարաբերության ժամանակ հանկարծ սուր ցավ զգացի։ Հետո տեսա, որ սեռական օրգանի սանձիկը, թելիկը, պատռվել է եւ արյուն է գալիս։ Շատ անհանգստացա, բայց բժշկի չեմ դիմել։ Ինչ կարելի է անել տնային պայմաններում եւ արդյոք սա հետագայում կազդի սեռական կյանքի կամ առողջության վրա։ Սանձիկի վնասումը կամ ինչպես ժողովուրդն է ասում, թելիկի վնասումը տարածված խնդիր է։ Կարող է տեղի ունենալ օրինակ կտրուկ ներհրման ժամանակ կամ կարճ անատոմիական սանձիկի պարագայում կամ չորության դեպքում։ Բոլոր նշված դեպքերում, եթե սանձիկը վնասվում է եւ նկատվում է արյունահոսություն, առաջին հերթին պետք է դադարեցնել սեռական հարաբերությունը, որովհետեւ նման պարագայում հարաբերության շարունակությունը կարող է բարդացնել վիճակը, մանավանդ եթե կա արյունահոսություն։ Երկրորդը պետք է կանգնեցնել արյունահոսությունը։ Բութ մատով սեղմել եւ սեղմած պահել վնասված հատվածը, եթե իհարկե արյունահոսությունը առատ չէ։ Եթե արյունահոսությունը ուժեղ է եւ նկատվում է ցավ, բնականաբար պետք է շուտապույտ դիմել բժշկի։ Մինչ այդ կարելի է օրինակ փոքրիկ սառույց դնել, իհարկե փոքրիկ, որպեսզի հետագայում բորբոքում չառաջանա եւ կարճաժամկետ սեղմած պահել արյունահոսությունը դադարեցնելու համար։ Դրանից հետո եթե արյունահոսությունը դադարի, կարելի է քսել որևէ հակասեպտիկ քսուկ կամ որևէ հակասեպտիկ լուծույթով մշակել հետագա բարդություններից խուսափելու համար։ Եթե արյունահոսությունը դադարեց եւ հետագայում չկրկնվեց, նշանակում է կարելի է համարել, որ խնդիրը լուծված է։